Մեր կողմից արդեն իսկ ցուցմունք ենք տվել այն մասին, որ մենք տվյալ կառույցում որևէ ձևով չունենալով հիմք, որ անաչառությունը տեղի ունենալու չտալու ցուցմունք, որովհետև ինչպես Իսա Գուլյանն է նշում, Հայաստանի Հանրապետությունում արդեն գրեթե չկա սուբյեկտ, որ իմանա այն մասին, որ թշնամություն է առկա Արգիշտի Քյամյանի և Իսա Գուլյանի միջև իր որդուն հորդորելու աշխատանքից հեռացնելու մասով, նա նաև դատարանում է սրա մասին հնչեցրել։ Այդ թվում մենք այս պայդրությամբ ունենք անձնագրերի 1400 անձնագրերի մասով դրվակ, որը քննվում է Առաջի Ատյանի դատարանում կրկին սուտ մատնության պահով, որտեղ Արգիշտի Քյարամյանը հանդիսանում է ՎԿ-ն։ Հետևաբար տվյալ կառույցը գտնում ենք, որ չէր կարող առհասարակ վերջինիս վերաբերյալ գործ քննել։ Շատ կարևոր է, որ նախկին դրվագներով, երբ Իսա Գուլյանը դեռ անցած տարվանից ձերբակալվում էր, այնուհետև ոչ իրավաչափ էր ճանաչվում ձերբակալումները, այնուհետև կալանավորման միջնորդություններ էին հնչում, ներկայացվում դատարան և մեր կողմից վիճարկման արդյունքում պայթում էր հիմնավոր կասկածները, եղել է դեպք, երբ վերաքնիչ դատարանի կողմից, ներկայիս նախագահ դատավոր Սահակյանի կողմից, ինքնաբացարկ է հայտնվել միայն հանգամանքով պայմանավորված, որ վերջինիս որդին աշխատում է Արգիշտի Քյարամյանի ենթակայության տակ։ Այդ պայդրության հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ է հանդիսացել Արգիշտի Քյարամյանը։ Այնուհետև մեր կողմից բարձրաձայնված տվյալ փաստերի և անհանգստությունների շնորհիվ գլխավոր դատախազի մակարդակով ունեցել ենք ցուցում, որ Երևան քաղաքի քնչական կոմիտեից տեղափոխվել է նախկին հատուկ քնչական ծառայության մարմին, որպեսզի անաչառության հարցը կասկածի տակ չդրվի։ Ապա ինձ մոտ հարց է առաջանում, որպես փաստաբան, վերջինիս պաշտոն ինչ է փոխվել հիմա։ Հիմա ոչինչ չի փոխվել, նույն խնդիրներ առկա են և շատ հետաքրքիր է, որ ձերբակալման որոշումը և մեղադրանքը կայացնում են կառույցը, որտեղ պարոն Իսա Գուլյանը ունի խնդիր տվյալ քնչական կոմիտեի պետի հետ։